300 միլիոն դրամ նոկաուտ մրցաշարում, մանրամասները vivarobet.am կայքում։ Պարոն Զոլյան երեկ իր ծավալուն ասուլիսում Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ նաև Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը, բանակցությունների հնարավոր ձևաչափին, նա նշեց, որ մենք առաջարկում ենք ոչ թե ֆորմատի փոփոխություն, այլ լիարժեք ֆորմատի վերականգնում, ինչ է սա նշանակում։ Վերականգնում Արցախին բանակցային սեղանի վերադարձնելու, քանի որ նա նաև բերել է փաստաթղթերը, որ Արցախը եղել է բանակցային սեղանի մաս։ Դե կարծում եմ հենց դա նշանակում է, որ ինչպես այն փաստաթղթերը, որ նա բերեց, հա, այնտեղ նշվում է, որ Արցախը հակամարտ կողմ է, հա, հակամարտության կողմ է, եւ առանց հակամարտության բոլոր կողմերի որևէ արդյունավետ բանակցային գործընթաց գոյություն չի կարող։ Կարող է լինել բանակցային գործընթաց եւ այդ գործընթացը պաստորեն կար 2 տասնամյակ, բայց մենք ամեն անգամ տեսնում ենք, որ հենց գործը մոտենում էր ինչ-որ շատ թեքիչ լուրջ քննարկումների, հա, միշտ վերջի պահին կամ այս կողմը չէր համաձայնվում, կամ մյուս կողմը չէր համաձայնվում, կամ էլ ինչ-որ մի բան էր տեղի ունենում, եւ երբ որ սա տեղի ունենում մի անգամ, 2 անգամ, 3 անգամ, երբ որ դա տեղի ունենում 20 տարի, արդեն պետք է որոշակի հետևություններ անել, հա, այսինքն ուրեմն խնդիր կա։ Ուրեմն այն ձևաչափը, որը փաստորեն 90-ականների վերջից ձևավորվեց, այդ ձևաչափը չի նպաստում հակամարտության կարգավորմանը։ Եվ սա, հասկանում եք, մենք ոչ միայն մեր շահերից ելնելով ենք ասում, հա, մենք սա ասում ենք նաև հակամարտության կարգավորման շահերից։ Եթե մնացած մասնակիցները այդ գործընթացի ուզում են, որ իրոք ինչ-որ առաջընթաց լինի հակամարտության կարգավորման մեջ, ապա վաղ թե ուշ պետք է դրան համաձայնվեն։ Եթե նրանք ուզում են, որ իմիտացիոն գործընթաց լինի, այսինքն ժամանակ հանդիպումներ լինեն, ինչ-որ մի բան լինի, բայց իրականում տեղից ոչ մի բան չշարժվի, ապա սա էլ է տարբերակ, ավելի լավ է դա, քան ընդհանրապես որևէ գործընթաց չլինի, բայց առանց Արցախի մասնակցության այս գործընթացը դատապարտված է լինելու իմիտացիա, եւ հենց սրա մասին է խոսքը։ Եվ մենք առայժմ չենք տեսնում տրամաբանված փաստարկներ մյուս կողմերից։ Այսինքն մենք տրամաբանված փաստարկներ ենք բերում ենք փաստաթղթեր, մենք ասում ենք, որ ինչի ձևաչափ կար։ Մյուս կողմերը առայժմ ըստ էության ասում են, որ ընդհանրապես ամբողջ այդ բանավեճի, այսպես ասած, կամ դիսկուրսի, չեմ ուզում բանավեճ բառը օգտագործել, մյուս կողմերը առայժմ տրամաբանված փաստարկներ չեն բերում։ Ըստ էության ասում են, որ դե ոնց որ եղել էր, այդպես էլ թող մնա։ Հա, իհարկե մենք չենք փորձում որ հեղափոխական փոփոխություններ մտցնել այդ գործընթացի մեջ, հա, սա այն գործընթացը չի, որտեղ պետք է հեղափոխություն անել, բայց մենք ասում ենք, եկեք հասկանանք այս գործընթացի տրամաբանությունը, արդյոք դա իրոք բերում է կարգավորման, թե ոչ, եւ ըստ էության մեր տրված հարցերին առայժմ պատասխաններ մենք չենք տեսնում։ Պարոն Զոլյան, ի վերջո տեղի ունեցավ 2 երկրների անվտանգության խորհրդների նիստը, հետաքրքիր է, այդպես էլ պարզ չդարձավ, հիմա Արցախը տալիս է արդյոք լիազորում է Նիկոլ Փաշինյանին Արցախի անձնիվ բանակցել, թե ոչ։ Դե այդ հարցը ինձ թվում է պետք է Արցախին ներկայացուցիչներին տակ, ես ամենայն դեպս նման որևէ արտահայտություն չեմ լսել, որևէ Արցախի ներկայացուցիչ պաշտոնական կամ ոչ պաշտոնական, ոչ էլ հենց ինքնին այն փաստը, որ այդ նիստը տեղի ունեցավ Ստեփանակերտում, դրա մասին է խոսում։ Սա ըստ էության ադրբեջանական կողմը փորձեց ինչ-որ մի, այսպես ասած, փաստարկ գտնել, որը այնքան էլ համոզիչ չի, որովհետև այդ նիստը նույն հաջողությամբ կարող է լինել, ասենք, չգիտեմ, Սիսիանում կամ Գորիսում, ինչ է դրանից հետևում, հա։ Պարզ է, որ մենք երբեք էլ չենք հրաժարվել նրանից, որ Հայաստանը եւ Արցախը այստեղ ունեն ընդհանուր շահեր, հա, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը եւ Արցախը դա նույն գործող սուբյեկտն է։ Ամեն դեպքում հիմա գնում ենք բանակցելու ինչի շուրջ։ Դուշանբեում, Սանկտ Պետերբուրգում, այսպես ոտքի վրա ձեռբերած պայմանավորվածությունները ավելի հիմնավորելու, նորից մտելու Արցախը բանակցային սեղանի շուրջ վերադարձնելու մեր առաջարկը։ Գիտեք, ես կարծում եմ միշտ պետք է խոսել։ Այսինքն խոսելու այլընտրանքը ըստ էության պատերազմ է։ Եվ պատերազմ մենք չենք ուզում, չնայած չենք վախենում պատերազմից, սա շատ կարևոր է, որ հենց այս ձևակերպումով բոլորը հասկանան։ Մենք պատերազմից չենք վախենում, բայց պատերազմ չենք ուզում։ Եթե մենք պատերազմ չենք ուզում եւ հույս ունենք, որ մյուս կողմերը եւս պատերազմ չեն ուզում, որն է անընդրանքը։ Պետք է խոսել։ Իսկ խոսելու շատ թեմաներ կան։ Նույն ձևաչափի մասին պետք է խոսել։ Պետք է խոսել, բացատրել ի վերջո, յուրաքանչյուր կողմը պետք է կարողանա իր
մոտեցումները բացատրել, ներկայացնել եւ սա, գիտեք, սա երկարատև գործընթաց է, այսինքն մինչեւ մենք բուն բանակցություններին հասնենք, մենք պետք է անցնենք այդ բանակցության մասին գործընթացով, որպեսզի կարողանանք ունենալ այնպիսի ձևաչափ, որը իրոք կլինի արդյունավետ եւ սա կարող է դրա համար կարող են պահանջվել տարիներ, ինչպես ցույց է տալիս ուրիշ հակամարտությունների կարգավորման փորձը։ Վերջը տեսեք, մենք եթե 88 թվականից հաշվենք, 31 տարի այս հակամարտությունը շարունակվում է եւ մենք չենք մոտեցել լուծմանը։ Նշանակում է մեթոդաբանական սխալ կա այս ամբողջ կարգավորման գործընթացի մեջ, նշանակում է պետք է ինչ-որ բան փոխել եւ հենց դրա մասին մենք պետք է խոսենք, եւ իմ կարծիքով այս փուլում պետք է մենք խոսենք նրա մասին, որպեսզի բացառվի սպառնալիքը, բացառվի բռնությունը, բացառվի ատելության լեզուն եւ այս փուլը քանի դեռ մենք չենք անցել, մնացած ամեն ինչի մասին խոսելը անիմաստ է, քանի որ հնարավոր չէ բանակցել, երբ որ քեզ շանտաժի են փորձում ենթարկել, հնարավոր չէ բանակցել բռնության սպառնալիքի ներքո եւ մենք բազմիցս նշել ենք, որ այդ բռնության սպառնալիքը անընդունելի է եւ սա միայն մեր շահերից չի ելնում, բոլոր կողմերի շահերից ելնում է, որպեսզի բացառվի այդ բռնության սպառնալիքը եւ սկսվի նորմալ բանակցություն, սկսվի նորմալ խաղաղության գործընթաց։ Հետաքրքիր է Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով Հանրապետության Լեռնային Ղարաբաղի խնդրին, կարգավորմանը Մինսկի խմբի հավանախագահների բանակցող կողմերին նշել է, որ միակ նոր մարդը ստեցյան հենց ինքն է այս բանակցություններում եւ բնականաբար իր համար շատ բան է հետաքրքիր, օրինակ անհրաժեշտ է ոչ հստակ հարցերի բարձրաբանման համար կան մեծ թվով հակասական հարցեր, նշվում է նա ինչ է տեղի ունեցել օրինակ Վիեննայում, Կազանում եւ այլն, Քիևում, եթե բոլորն ասեն այնտեղ եղել է սա ու սա, ապա հարցեր էլ չեն լինի։ Ըստ էության մեզ համար այս տարիների նախորդ իշխանության բանակցային ամբողջ ֆորմատը փակ է եղել, թե եղել են ի վերջո ինչ-որ բարձրաբանումներ։ Ինչ-որ բարձրաբանումներ իրոք միշտ եղել են, բայց ընդհանուր առմամբ իհարկե բանակցությունների գործընթացը շատ փակ է եղել եւ թափանցիկությունը եղել է մինիմալ, ինչը ինչ-որ չափով իհարկե օբյեկտիվ է եւ հիմա էլ չի կարող 100%-ով բաց գործընթաց լինել, այսինքն այսպիսի գործընթացը միշտ ինչ-որ չափով փակ է լինում, բայց խնդիրն այն է, որ այն մարդիկ, ովքեր Հայաստանի անունից բանակցել են, նրանք չեն ունեցել Հայաստանի Հանրության վստահությունը, այսինքն նախ նրանք չեն փորձել գործընթացը թափանցիկ դարձնել, ինչպես անում է Փաշինյանը, տեսեք, ամեն հանդիպումից առաջ, հետո ասուլիսների ժամանակ, այսինքն ամբողջ ժամանակ խոսում է այդ գործընթացի մասին։ Նման բան մենք նախկինում չենք տեսել։ Եվ երկրորդը այն մարդիկ, ովքեր ներկայացնում էին Հայաստանը, նրանք չունեին Հայաստանում լեգիտիմություն, ունեին վստահության խնդիր, ունեին վերջո ժողովրդավարության խնդիր, այսինքն այդ մարդիկ մենք հիմա ասում ենք, որ Փաշինյանը չի կարող ներկայացնել Արցախը, բայց այն մարդիկ, ովքեր նախկինում բանակցում էին թե Հայաստանի, թե Արցախի անունից, մեզ հարցը ընդհանրապես Հայաստանը նրանք կարող են ներկայացնել, թե ոչ, եւ սա է խնդիրը։ Եվ այն իրավիճակում, երբ գործընթացը փակ է եղել եւ դրանից եղել է տեղյակ 1-2 հոգի ամեն երկրում, երբ որ պարզվում է, որ այդ 1-2 հոգին վստահություն չեն ունեցել, այո, անհրաժեշտություն է առաջանում նորից այդ ամբողջ գործընթացը, այսպես ասած, դրա մասին խոսել, վերհիշել, որովհետև ցանկացած, հենց կյանքում ցանկացած իրավիճակում, երբ որ երկու հոգի իրար հանդիպում են եւ ինչ-որ բանի մասին բանակցում են, հետո նրանցից ամեն մեկը լրիվ ուրիշ պատմություն է պատմում։ Հիմա պատկերացրեք, սա ի վերջո շատ լուրջ խնդիր է, որտեղ միլիոնավոր մարդկանց շահեր են քննարկվում եւ պարզ է, որ այստեղ չի կարելի հույսը դնել նրա վրա, որ դե բոլորը գիտեն Կազանում ինչ ա եղել, ոչ, այդպես չի, բոլորը չգիտեն Կազանում ինչ ա եղել, պետք է դրա մասին եւս մեկ անգամ խոսել եւ նույնը մնացած այդ բոլոր իրադարձությունների հետ կապված։ Երեք ասուլիսին անդրադարձ եղավ նաև հապկի շուրջ ստացված իրավիճակին, վարչապետը նշեց, որ եթե գլխավոր քարտուղար նշանակվի առանց Հայաստանի կարծիքի, կնշանակի, որ հապկ գոյություն չունի։ Ինչպես եք գնահատում հապկի շուրջ ստացված այս իրավիճակը եւ այսպիսի գնահատականները, որքանով էլ ավելի կսրեն իրավիճակը ձեզ։ Գիտեք, այստեղ էլ ես չեմ կարծում, որ սա պետք է գնահատել որպես ինչ-որ սպառնալիք կամ ինչ-որ նման բան, սա ուղղակի իրավիճակի արձանագրում է, որ դաշինքը ինչ է, դաշինքը դա պետություններ են, ովքեր ունեն ընդհանուր շահեր եւ ովքեր հարգելով իրար այդ ընդհանուր շահերի հիման վրա ինչ-որ քաղաքականություն են իրականացնում։ Եթե այդ պետությունների միջև չկա համաձայնություն այդ շահերի շուրջ, ուրեմն այդ դաշինքը իրոք գոյություն չունի։ Կարող է ֆորմալ առումով հազար ու մի կազմակերպություններ գոյություն ունեն, որտեղ այսօր աշխարհում շատ պետություններ այդ կազմակերպությունների անդամ են, բայց ոչ ոք այդ կազմակերպությունների մասին չի հիշում։ Եվ մենք չենք ուզում, որ հապկը վերածվի նման կազմակերպության, ընդհակառակը մենք ուզում ենք, որ հապկը լինի
իրոք գործող դաշինք, որտեղ կողմերը միասին իրենց ընդհանուր շահերի հիման վրա որոշումներ են կայացնում։ Եթե այդպես չի, նշանակում է դա զուտ ինչ-որ ֆորմալ մի կառույց է, որը որևէ էական նշանակություն չունի։ Սասնածովեր կուսակցությունը սկսում է Արցախը Հայաստանի կազմում մարզի կարգավիճակով ներառնելու գործընթացը։ Օրերս նրանք ասուլիսով են հանդես եկել։ Ջիլար Սեֆիլյանն նշել է, որ Արցախին սպառնում է աբխազական վտանգը։ Այդպիսի վտանգ թե ոչ, եւ ինչպես է գնահատում այս ստորագրահավաքը։ Դե ես ինչ կարող եմ ասել, իրականում այս հարցերը ավելի ճիշտ է հենց ստորագրահավաքը նախաձեռնողներին տակ։ Ես չգիտեմ ինչ է նշանակում աբխազացման վտանգ կամ աբխազական վտանգ։ Ես չեմ կարծում, որ նախ ես չգիտեմ այդպիսի վտանգ ընդհանրապես որպես այդպիսի գոյություն ունի թե չէ, եւ առավել եւս չեմ տեսնում, թե ինչու պետք է դա սպառնա Ղարաբաղին։ Իսկ այդ նախաձեռնության առումով ես կարող եմ ասել, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, յուրաքանչյուր կուսակցություն կամ անդիմության յուրաքանչյուր ուժ, լինի խորհրդարանական թե արտախորհրդարանական, կարող է ձեռնարկել ցանկացած բան, եթե դա չի հակասում Հայաստանի օրենքներին, եւ բնական է, որ այո, Հայաստանում մարդիկ կան, ովքեր համարում են, որ Արցախը պետք է որպես մարզ ներգրավի Հայաստանի կազմում, թող այդ նախաձեռնությամբ հանդես գան։ Ուրիշ հարց է, որ ցանկացած նախաձեռնություն պետք է նայել, արդյոք այդ պահին նա մեր շահերին համապատասխանում է, թե ոչ, այդ պահին նպաստում է մեր դիրքերի ուժեղացմանը, թե ոչ, այս դեպքում ես չեմ կարծում, որ հենց այս պահին այս նախաձեռնությունը նպաստավոր է մեզ համար, եւ չեմ կարծում, որ այս նախաձեռնությունը ինչ-որ հետևանքներ կունենա միջազգային քաղաքականության մակարդակով, բայց նաեւ ինքնին որևէ նախաձեռնության մեջ որևէ բացասական բան չեմ տեսնում։ Ինչպես է գնահատում այս Սամվել Բաբայանի հայտարարությունները, մասնավորապես Արցախը ռուսական մանդատին հանձնելու դիրքորոշմանը, օրերս նա հարցազրույցներով է հանդես եկել, հիմնավորել է, ինչպես է գնահատում վտանգ տեսնում եք այստեղ ընդհանրապես։ Գիտեք, ես պարոն Բաբայանին շատ հարգում եմ, նրա դերը, պատմական դերը իրոք պատերազմի ժամանակ, եւ նա բոլորը գիտեն, որ նա ուղղակի շատ ուժեղ ռազմական գործիչ է, բայց երևի քաղաքականության մեջ անգամ ամենալուրջ գործիչները երբեմն սխալվում են, եւ կարծում եմ սա հենց այդ դեպքն է, որովհետեւ ընդհանրապես ժամանակակից քաղաքականության մեջ մանդատի գաղափար գոյություն չունի, եւ վերջին անգամ երևի մանդատի մասին խոսել են Երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ, եւ եթե նաեւ պատմականորեն մենք նայենք, ամեն անգամ, երբ մենք Արցախի ճակատագիրը վստահել ենք ինչ-որ երրորդ պետության, միշտ լուծումը եղել է ոչ մեր օգտին։ Տեսեք 18-20 թվականներին, երբ մենք վստահել ենք անգլիացիներին, անգլիացիները այդ տարածաշրջանը որոշել են, որ պետք է տրվի Ադրբեջանին։ Հետո եկան բոլշևիկները, մենք վստահեցինք բոլշևիկներին, եւ բոլշևիկները որոշեցին, որ ուրեմն այդ տարածաշրջանը պետք է պատկանի Ադրբեջանին։ Կարծում եմ ժամանակն է, որ մենք այդ պատմական իրադարձություններից մեր դասերը քաղենք եւ հասկանանք, որ ոչ ոք բացի մեզնից չի կարող լինել Արցախի անվտանգության եւ անկախության երաշխավորը։ Միակ երկիրը, որը կարող է լինել Արցախի անվտանգության եւ անկախության երաշխավորը, դա Հայաստանն է եւ իրենք արցախցիները, եւ որևէ երրորդ ուժի վստահել այդ շատ կարևոր խնդիրը, լինի դա Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Չինաստանը, ով ուզում է լինի, ամենևին, կարծում եմ, մեզ համար ընդունելի չի։ Պարոն Զոլյան, եւ կուզեի ամփոփենք մեր զրույցը երեք տեղի ունեցած իսկապես պատմական իրականացությամբ։ Ղազախստանի նախագահ Նազարբայևը փաստորեն 30-ամյա կառավարումից հետո որոշել է հրաժարական տալ, ինչպես եք գնահատում, շատերը նշում են միևնույն է նա մնում է ամենամեծ քաղաքական ուժի լիդերը, նաեւ անվտանգության խորհուրդն է ղեկավարելու եւ այնպես չէ, որ իր դիրքերը կթույլատնի, այնուամենայնիվ հեղափոխության շունչը հասնում է նաեւ այնտեղ։ Գիտեք, ես կարծում եմ, որ Նազարբայևը իհարկե մեր գործը չի նրան գնահատական տալ, Ղազախստանի ժողովուրդը կտա, եւ մարդը, ով ուրիշների սխալներից սովորում է, եւ կարծում եմ, չեմ ուզում ասել, որ Հայաստանի իրադարձությունները որոշիչ էին նրա համար, բայց նա ընդհանուր առմամբ զգաց ժամանակի շունչը, նա հասկացավ, իմաստուն առաջնորդ լինելով, նա հասկացավ, որ ժամանակն է հեռանալ եւ ժամանակն է նոր սերնդին իշխանությունը փոխանցել։ Եվ ես նաև առաջարկում եմ կարդալ նրա հրաժարականի տեքստը, ոչ թե պես ասած հույսը դնել, ասենք, այլ երկրների լրատվամիջոցների վրա, այլ հենց հրաժարականի տեքստը ռուսերեն է, եւ նա ռուսերեն է դա ասել, որը շատ հետաքրքիր է եւս։
Եվ նա այնտեղ ժամանակակարևոր շերտադրումներ է որ անում է, որ ասում է, որ Ղազախստանը պետք է դառնա ժամանակակից, մոդեռնիզացված, անկախ երկիր եւ շեշտում է Ղազախստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը եւ Նազարբայևի մասին ինչ կարծիք էլ ունենանք, սա մի մարդ է, ով շատ բան է արել իր երկրի անկախության եւ ինքնիշխանության համար եւ ընդհանուր առմամբ նա աշխատել է չգնալ ինչ-որ զիջումների կամ փոխզիջումների իր երկրի անկախության եւ ինքնիշխանության հաշվին, որը ցավոք սրտի մեր նախկին առաջնորդները միշտ չէ որ արել են եւ այս իմաստով ես կարծում եմ, որ պետք է գնահատել Նազարբայևի այդ իմաստությունը եւ պետք է նաեւ ընդհանուր առմամբ նաեւ հասկանալ, որ մեծ փոփոխություններ Ղազախստանի քաղաքականության մեջ չեն լինի, վերջո աշխարհակաղակական որոշ նկատառումներ կան, բայց ամեն դեպքում պետք է հարգանքով վերաբերվել Ղազախստանի նախագահի այդ որոշմանը եւ ես չեմ կարծում, որ դա ընդհանրապես, այսպես ասած, քողարկված իշխանության մնալու փորձ է, որովհետեւ սա վաղուց էր նախապատրաստվում եւ այն ինչ որ դուք նշեցիք, այդ պաշտոնները պահպանելը, սա կարծում եմ ավելի շատ ուղղակի այդ գործընթացը աստիճանական դարձնելու փորձ է եւ որոշակի երաշխիքներ ունենալու փորձ է։ Այդպես որ ես չեմ կարծում, որ Նազարբայևը իրականում պատրաստվում է շարունակել կառավարել Ղազախստանը այնպես ինչպես նա նախկինում դա անում էր, կարծում եմ նա ազնիվ է իր այդ հեռանալու հայտարարությունը ազնիվ է եւ ընդհանուր առմամբ սա հետխորհրդային տարածքում սերնդափոխության այսպես ասած հերթական փուլն է, որը բնականաբար Հայաստանում ներունեցավ ավելի շուտ եւ ուրիշ ձևով, բայց դե չգիտեմ ով է հաջորդը, բայց չեմ ուզում, ես կարծում եմ, որ մենք պետք է աշխատենք մեր գործընկեր երկրների հետ անկախ նրանից, ով է այնտեղ իշխանությունը, բայց ամեն դեպքում կարծում եմ սա օբյեկտիվ գործընթաց է եւ այդ սերնդափոխությունը իհարկե միշտ էլ տեղի ունենա։